İçli. Tahşi. İç. Ni. San. Ես քեզ բացատրեմ, որ ես լեզվաբան եմ, ոչ թե սանտեխնիկ։ Դու ոչ թե լեզվաբան ես, այլ անբան ես, կյանքում ոչ մի բան ձեռքից չի գալիս։ Ջուլիետա, բավական է ներվերիս վրա ազդես։ Ազդել եմ, ազդելու եմ և դեռ կազդեմ։ Տեր աստված, կվերանորոգեմ, կվերանորոգեմ, Ջուլիետա, քեզ հետ անցյալս մութ է, ներկաս անորոշ, ապագաս անհույս, գրողը տանի։ Քաշ մուտերդ, ուս աստված ճան է շեղ, շոգը մի կողմից եմ, կրանտը մյուս կողմից հերդել են մյուս։ Հաս մի պարես, ինձանից քեզ խորուրդ։ Հորդ պես մարդու է չամուսնանաս, Ռաֆոս շատ լավ տղայա, հասո, հասմիկ, աղջին չեղավ քեզ, չես տսուն։ Ինչ մամ, ասա։ Այդ գիրք ես կարդում։ Հա, գիրք եմ կարդում։ Շատ հետաքրքիր գիրք, հա։ Հա, շատ հետաքրքիր գիրք, հա։ Հաստատ։ Հա։ Լավ կլի, որ գիրքը սենց կարդաս, որ մի բան մտնի ուղեղի մեջ։ Մամ, դե լավ էլի։ Ինչ ա եղել քեզ։ Մամ, հավեսը չունեմ։ Դո քո ինչ տարիք դա, որ տրամադրություն չունես։ Այդ ստերը գնահորդ պատմի։ Մամ, որ լավ չեմ, ասեմ լավ եմ։ Հա, բայց ինչի լավ չես, պատճառն ի՞նչ ա, ես երի մորդ հետ։ Էէ, մամ։ Հասմիկ ջան, մի հատ սուրճ կդնես հայրիկի համար։ Հենց հիմա։ Լավ, այդ անպայման պիտի գայր խանգարեր, այն երեխես ուզում է հետս կիսվեր։ Լսիր, Ջուլիետա, ես իրավունք չունեմ իմ տան մեջ, իմ զավակից մեկ գավաթ սուրճ խնդրել, գրողը տանի։ Իրավունքից գոնե մի խոսի, դու որ իրավունք ունենայիր, կիմանայիր աղջկա դեմ հիմա ինչ ա կատարվում։ Ինչ ա կատարվում։ Ինչ պիտի կատարվի, ամբողջ օրը դեպրեսիոն վիճակի մեջ ա, չես ուզում հասկանալ այդ երեխուն հետ։ Հազար անգամ ասել եմ, մի անգամ գոնե նստի, կիսվի հետը, ասա բալի ջան, աղջիկ ջան, հայրը դեմ, ինչքան աղջիկներ կա, որ հորդ կիսվում են, այդ երեխին ինչքան լավ ազգում դեմ, մի բան ասա էլի։ Վայ մամա ջան, ես որտեղ եմ ընկել։ Որստեղ եք իմ հրախ սնդեղ դրած էր, ոչ մեկ չի տեսել, դուք ինձ ստիպում եք, որ փնտրեմ, բերեք ձեր պահեսակները։ Հերթը վերգետ եմ դադարգետ մեջի պարնակությունը։ Սենսե ես տեղյակ չեմ ես հեռախոսանոցը հայտնում է։ Թե ինչ կլինի հետո, իմանա գովազդից հետո։ Սենսե ես տեղյակ չեմ ես հեռախոսանոցը հայտնում է։
Լաբան չես անում, բոնի։ Դու նույնիսկ չես ուզում քո մեղքը ընդունես։ Բայց ես չեմ վերցրել։ Գնա փոխվի, ու այլևս չգաս պարապմունքի։ Բայց ես չեի վերցրել։ Դա իմ վերջնական որոշումն է։ Լալա։ Դուրս եկեք, դուրս եկեք շուտ։ Բայց սախր ես։ Դուրս իմ խանութից շուտ։ Թույլ տվեք, ես պետք է բացատրեմ։ Ինձ ոչինչ պետք չէ բացատրել, ես ձեր աշակերտը չեմ։ Ինձ համար ամեն ինչ արդեն պարզ է։ Բայց իմ արարքը… Ներում չունի։ Լալա, բայց ես ձեզ ասել եմ, որ իմ արարքի մեջ ոչ մի պատմություն չկա։ Այդ դրա համար էլ ես նորից որոշեցի կրկնել նույն բանը։ Ինչ, նորից? Ահա, վերցրեք ծաղիկները։ Լավա ջան, իհարկե, թույլ տվեք, ես բացատրեմ, հա, ձեզ թույլ տվեք։ Բայց, Լալա, ես ինչ ես անում? Վերացնում եմ անակնկալը։ Եվ այս ափսոս է, չէ՞։ Չկվեք, թե չէ ձեզ կվերացնեմ երկրագնդի երեսին։ Բայց մի րոպե, թող բացատրեմ։ Չեմ հասկանում, ինչ անելու կա ինքին է, հա։ Բայց սկսելա ներվեց վրա ազդել։ Ինչ գրի։ Բրա ինչ գիտես գրի, ինձ ես հարցնում։ Բայց ես շատ բան գիտեմ, ոնց գրեմ։ Տղա ջան, ուրեմն դու միչե հիմա չհասկացար, որ ինչքան շատ, այնքան լավ։ Դու գրի, որ պեճի մենք վերցանենք դուս չպտենք։ Այ տղա, մենակ բուն թեմայի չշեղվես։ Գրի ուրա կորել Լալայի միսիայի տետրը, այդ պարտադիր գրի։ Բայց ես տեղյակ չեմ, չեմ իմ անում, ոնց կլի։ Ապրես, տեղյակ չես, այդ հասկացանք։ Որը փաստորեն դու ես տարել։ Բա ոնց, եթե տեղյակ չեմ, տեղյակ չեմ ո՞ն է։ Այդ դղա, մենակ ազատ ելու ու դու ունես այդ խանութ, էլ ո՞ պիտի տաներ բա։ Գրի, գրի ու տարբես նորագրի։ Բայց ինչ գրեմ է։ Յո, ուրեմն այդքան աճել է քո մազերը, որ դու ասենք դուխդ տեղը արդեն բան չես ուզում գրես, հա։ Լավ բոնի, լավ։ Մուրադ ջան, բայց ես ինչի պիտի վերցնի։ Այ տղա, դու այ խուճուջ բրդոտություն, ինչ ես մատերի վրա ֆրստում, արա ինձ։ Կարո՞ղ գիտես մազերի դեմ խաբել, այ տղա, դու բռնի դու դեմ արա, դու դեմ մի դեմ բռնի դեմ արա, ես դեմ արա։ Մեգան գրի։ Էլեմ ասում, ես Միսիայի տետրը չեմ վերցրում։ Այ տղա, ես թութակի պես անտատ նույնը կրկնում, ես ինձ վերցրի։ Բավա տարեմ, այ տղա, ով։ Ես ինչ իմանամ է, ես այդ ժամանակ կարատեի պարապմունքին եմ եղել։ Դու ապրես, բա գրի, գրի, որ այդ ժամանակ ես կարատեի տեղն եմ եղել։ Գրի կարատեի տեղը որտեղ է, գրի ում հետ ես եղել, ով ասեց բարև, ով չասեց ստեսություն, բան ասա գրի, էլի արա պիտի պարտադիր ես ամեն ինչ ասեմ քեզ։ Բայց այդ պարտադիր է։ Արա, չէ դու ուզում ես վերջը, ես այնքան հունից դուս գամ, որ բրուս ես դդրդեմ ասեն, բրդդեմ ես դդրդեմ ես չաճանասեմ դդրդեմ ես, արա ազաշը կաշում կոլորիմ, դարնես չոպանի շուն, հայա, ինչ ես մատերի վա պրստում ինտը, դո պնդուկ։ Մուրադ ջան, հիմա դու ոստիկ արդ թե վարսավի, ինչ ես ուզում մազրես կտրես։ Լսի այդ տղա, ես արդեն դարա քո միշեն, հա, ոնց ուզենաս կարաս կրակես, չփորձվես այդ տղա, դա խուճուճ բրդոտություն է։ Բրում ես մազերը, խարում կդրդեմ, իկսես կդրդեմ, գրի, գրի ու փորձվի հանգր սխալ բան ես գրել, լվի իրոպ ես ու է, դու ինձ մինայի, գրի ասում եմ, ես ու, արդե մորդեց երելի ասինք տեղյակ չենք արը, ինչ ես, ալո, ալո, ովա, այ լավչին, լավչին ես, ալո, Ձեր կտրտում է, արա, ձեր կտրտում է, արա, կտրտում է, ձեր կտրտում է, արա, տեղը փոխեն է, արա, արա, մի գիտ, բան չէ, արա, չոյ, արա, ես մորդեց էլի, այ, հմ, հիմա կանամ դեմ, ուր, տոն, այ տղա, մինչև գործը չավարտեն, ոնց ես գնում, գրի այ տղա, գրի, որ մանրամասը գրի, մինչև չգրես, ոչ մի տեղ չես գնալու։ Բա որ տեղյակ չեմ մնալու իմ ստեղ։
Թողուր մնա այստեղ, արա։ Ոստի հանրակացան չի կարող գիտես ես այնքան պարապեմ ու պիտի նստեմ ամեն վարկե քո անիմաստ դեմքին, այո՞ մարա։ Գնի։ Դե ուրեմն թող գնամ, ես ոչ մի չեմ իմանում։ Արա մինչև չգնես չես գնալու։ Մի։ Հիմա չգնա։ Արա վեճես հադիրը, հադիրը գնա։ Փակի ձեզ։ Բարո այդ թող գնա արա։ Ու դու ծամու չամու չգնես դե այդ արա։ Բանորաս մի ոչ մի տեղ չես գնում։ Որ գնա քթրդի մորը, մազը քթրդի մորը։